Սիրով ողջունում եք ձեզ հայ մեծանուն բանաստեղծ Ավետի Իսահակյան հարգիտակ։ Իսահակյան այս սիրո մեջ երգիչ էր։ Հայ քնայողության մեջ Սարդնովայից հետո Իսահակյանն այն բանաստեղծն էր, որ երգեց այդ աստվածային զգացմունքը։ Գրողի կարծիքով սերը բնությունից մարդ արարածին շնորհված ամենամեծ պատկերն է։ Եվ սիրած էակի հանդեպ տածած այս օրինակ մեծ, սակայն անպատասխան սերն էլ ինք է տալիս կարծելու, որ այն եղել է Իսահակյան ստեղծագործողի և մտածողի գոյության նախապայմանը։ Նա գրում է, որ սերը կփրկի աշխարհը, սիրուց հետո միայն մեռնել է պետք։ Սերը կյանքերի կյանքն է։ Այս երեկո Վարպետի հարգիտակ կթևածի սերը, իսկ Վարպետի սիրո մասին խոսելու են հենց նրա պոեզիայի հերոսուհիները։ Եվ պատահական չէ, որ այդ աստվածային զգացմունքի մասին պատմելու է հենց Հոգոյի և Դաշնամուրի քնքուշ նղերիներով։ Դաշնամուրի մոտ Կատրին Հովսեփյան և իհարկե Հոգոյ Աստղիկ Ազարյան։ Զարոն Վարպետի առաջին սերն է, պատանեկան սերը։ Պատանի Ավետիքը սովորում էր Գյումրիի քաղաքային դպրոցում։ Այդ տարիներին ամառները հաճախ էր գալիս պապենական հարազատ հազարապատ գյուղը, Մանթաշի լեռներն ու ձորերը, հովական հյուրանները, իր հարազատ ընկերների մուսը։ Հիշում եմ, ընկերների հետ մեր անցկացրած անհոգ ու երջանիկ ակնթարթները։ Ամեն ամառ կարոտով սպասում էի աչքս ճամփին, թեև նորից կտեսնեմ նրան։ Այսօրվա պես հիշում եմ։ Ահա ապոն, ընկերների հետ վազվզում է ջրաղացի ներսն ու շուրջը, մեր և հարևանների կտուրներն են բարձրանում, թրչում են խոտի դեզերի վրա, մեծ աղմուկով գյուղացիների գոմեշներն են լողացնում կետի մեջ, դաշտերում բաց թողած ավանակներն ու անսանց պարակ ձիերն են հեծում, ու նրանց բաշերից բռնած աշխարհում։ Սարերն ու դաշտերն էին կքրում, ուրախ ու մարմոք բացվում։ Փռվում էին խոտերի մեջ ու երազում, Ավոյի համար սինձ էի քաղում, սիրում էր իմ ձեռքով քաղածը։ Զգում էի, որ անտարբեր չէ, առավել մեծ հոգացությամբ է լցված իմ նկատմամբ։ Ես էլ իմ հերթին քնքուշ ու նվիրական զգացումով էի կապված ինձնից մի փոքր ավագ ընկերոջս Ավոյի հետ։ Գեղչկուհի մի աղջիկ, պարս, անբարբար, միայն հայացքով էի կարողանում արտահայտել խոր ու անձնասոն սիրոս։ Սիրում էի, անհոգ ու կյանքով լինում, սիրում էի Ավոյին, բայց սիրո մասին խոսելն անոտ էր, հայուհու համար անպատվան։ Լռեցի, ավագ լռեցի։ Իսահակյանն այս գողտրիկ սիրո պատմությունը պոեմի վերածեց, Զարով, ապա սիրուս գարունը, հետո արդեն Մանթաշի Փերի վերնագրով, նվեր Զարոյի անթարամ հիշատակով։ Իր հուշ օրագրերում միտի գրեր Իսահակյանը, Զարոյի պատկերը լուսապսակի պես միշտ գլխուս վերևն է։ Պոեմում երգից երգ, պատումից պատում ներկայացվում է Ավոյի ու Զարոյի գողտրիկ սիրո առօրյան, անոթներով լեցում, հեքիաթային, երազանքներով ու ժողովրդական երգերի ու տաղերի փնջով։ Արևի պես սիրուն Զարոս, շափախ տալով տուն գուգաս, էլ մութ ձորին, իմ խոր սրտին, շողեր տալով տուն գուգաս, ալ վարդերը կրծքիտ վրան, լույս ցողերը ոտներիտ, հովերի հետ ծամերդ թրան, մեռնին թուր-թուր ունքերիտ, արի մոտս, եղնիկ աղջիկ, արար աշխարթով արի, նազմի ան, նազիտ մատախ, անսեր սրտեր, վազմ։ Thank you.
տարի բացակայելուց հետո նա կրկին հայրենի Ալեքսանդրապոլում էր։ Նա հաճախ էր լինում մորաքոչ Պոստանյանների հյուրընկալ հարկի տակ։ Հենց այդ ամռանն էլ հանդիպեցի նրան։ Ես հազիվ 14 տարեկան դերատի օրիորդ էի, Սահակալուշյան վարժարանի սանուհի։ Իմ երազում հոգին ճախրում էր երկնքի անծայրածիր հեռուներում։ Երազային էի, անտրտունջ ու անհոգ։ Բանաստեղծական հոգու խառնվածքի տեր էր նաև Ավետիքը։ Նրան տեսնելով ներքին մի թրթիր զգացի, Ավետիքի մեջ տեսա հարազատ հոգի, զգացմունքների ու հույզերի փոթորկուն մի սիրտ։ Երբ 1891 թվականի օգոստոսին Իսահակյանը ուսումը շարունակելու նպատակով որոշեց վերադառնալ Էջմիածին, պայմանավորվեցինք միմյանց նամակներ գրել։ Շուշանի Կուրղինյանը, ով տարիներ հետո հայտնի բանաստեղծուհի պիտի դառնար, քանի անգամ է մեր նամակատարը դարձել։ Տարիների մեջ Ավետիքի վիրավոր սրտի զգացմունքները, լուսավոր պատրանքները, երազանքներն ու հույզերը պիտի հավաքվեին, ձուլվեին իրար, դառնալով մի մեծ կյանքի պատմություն, հավերժող ցավերով ու հույզերով, հավերժող հույսով ու գեղեցկություններով։ Ու պիտի գրեր մեր սիրո մասին։ Ախ, Շուշիկի համար էի ապրում, կրթվում, սովորում, գրում, ձի հեծնում, շոր հագնում, տխրում, քեֆ անում, արտասվում, երազում էի միայն նրա համար։ Ես դեռ պատանի, երբ նոր աղջնակի սերը իմ կրծքում արձագանք տվեց, ես սիրեցի Շուշիկին, ես սիրեցի նրան ինչպես իմ մայրիկին, ինչպես գեղեցկությունը, ինչպես հայրենիքիս կապույտ լեռները, իմ ողջ էությունը երգի ու երազի թևերով հյուսեցի նրա սիրելի էության հետ։ Ես երգեցի, մտորեցի ու լացեցի նրա համար միայն։ Մեր նրա ողջ սիրո մասին Ալեքսանդրապոլում գիտեին բոլորը։ Շատերի համար ուրիշի հետ ամուսնանալու իմ քայլը անընդունելի էր, սակայն մայրս ուրիշ կյանք էր երազում իր դստեր համար, անհոգ, ապահով, հեռու, անչուխա բանաստեղծից։ Մեր սերը թող լինի ոչ այս աշխարից, ողեղեն չլինի, սիրենք իրար հեռավոր աստղերի պես, իրար ու ցեղու, իրար սրտի մեջ։ Մի աշխատիր ինձ տիրել, մերցրու այդ նյութեղեն սերը, հոգով սիրիր, մտքով սիրիր, պիտի գրեր Ավետիքը։ Տարիներ հետո միայն պիտի հասկանայի, որ Ավետիքի համար մեր սերը դարձավ հրեշային, ուսալքության գիրկը նետելով նրան։ Կյանքի փոթորկուն ալիքների մեջ բանաստեղծի հոգին շատ դառնություններ պիտի տեսներ, պիտի փորձեր մեղմել ցավալ սիրտը, փարատել հոգու խռովքը, սակայն սիրո վերքերն այդպես է չսպիացան։ Բայց կյանքն այնքան անսպասելի ու անակնկալներով լի է։ Ավետիքն ավելի ուժեղ գտնվեց, նա կյանքի ու տիեզերքի խենթ պտույտի մեջ լույս թերվերով ճախվեց, վեր բարձրացավ, խորասուզվեց տիեզերքի անսահմանության մեջ, վայելելով հայ և համաշխարհային պոեզիայի հսկաների և իր պաշտելի ու սիրելի ժողովրդի սերը։ Շուշան աղջիկ, քո գերին եմ, կամ ու կապված աշխտա, սիրտս վարվավ սիրուտ բոցեն, պապա ծարա վերվեցա։ Իսկ Շուշանը գավ ուսին, դեպի ձորն է թրջկոտում, աչք չի գցում խեղճ տղին, ծով աչքերից ծով կարոտով շվակ եղա, ման եկա, օրեր սանցան ահ ու վախով, ես հալ ու մաշ հել դարձա, իսկ Շուշանը աղբրազովին կուրցք արցակ, հյուսքն արցակ, վատ երեսներ լվանում։